Պարի երեգո սիրելի եղբայրներ քույրեր, դերի Սուսանով գողջունեմ ձեզ, ուր որալ գտնվիք, Տոդերոջը խաղաղությունը եւ անոր օրհնությունը ձեր բոլորին հետ լա։ Աստծո պարգ ուդանք իր խոսքին համար, որ այս երեգո անգամ եւս գրնանք խոսքը փանալ, գարտալ, խորհրդածել, ինչպես գնենք ամեն ուրբաթ երեգոյան, այս պահուս, այս ժամուս, Եվ գրնանք ովև ադեն մտի գնել, դարձյալ մտի գնել, դարձյալ մտի գնել, որդև աստծո խոսքը անուշ է և աստծո խոսքը խոսքը հոգի և կյանք է, մեր հոգիներուն սնունդն է։ Եվ պարգ ուդանք, որ այս չար աշխարհի մեջ առանց ինչ ենք, Սուրբ Հոգուն բնակությունը գվայելենք և իր խոսքն էլ մեր ձեռքերում մեջ ունենք, որ մեր կյանքին քարտեզն է, չափանիշն է, անոր հետևելով ուրախ կլանք և խաղաղ կյանք մգաբրինք դերոջ հետ միասին, հագարակ դիրող դժվարություններու նեղություններու։ Պիտի շարունակենք ուրեմն առաջին Թեսաղոնիկեցիս թուղթին երկրորդ գլուխին 13-րդ համարեն անցյալ անգամին խոսեցանք, թե ինչպես Աստծո խոսքը գներգործե մարդոց մեջ։ Աստուծո ձարաները առանց վարանելու պետք է ամենայն քաջությամբ հավասարգշրված Աստուծո խոսքը խոսին։ Երանի թե բոլոր խոսքին ձարաները ամենայն բարձրությամբ ավետարանը քարոզեն, առանց փիլիսոփայություններ ընելու, ինչպես առաքյալն ալ գսե առաջին Կորինթացիսի մեջ շատ գեղեցիկ համար մգա, որոնդեղը գսետ է, մենք եպ որ ձեզի եգանք, ինչպեսի զենքեր գործածեցինք, ինչպես եգանք ձեր մեջ և քարոզեցինք, ծարայեցինք։ Լսենք ինչ կսա առաջին Կորինթացիս երկրորդ գլուխ 1:5-ը պիտի կարդամ։ Եվ ես եղբայրներ, որ ձեզի եգա, ոչ թե խոսքի կամ իմաստության քերազանցությունով մը, Աստուծո վգայությունը ձեզի հայտնելու եկա, վասնզի ես միտքս չտրի ձեր մեջ ուրիշ բան մկիտնալ, բայց միայն Հիսուս Քրիստոսը ուզայն խաչը ելած, և ես դգարությունով ու վախով և շատ թողով ձերքով գեցա, ու իմ խոսքս և քարոզությունս ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, հաբա հոգվույն և զորության աբացությունովը, որբեսի ձեր հավատքը մարդոց իմաստությունովը չլա, հաբա Աստուծո զորությունովը։ Նպատակ չունիմ այս քիրքը Կորինթացվոց քիրքի մեջ, որ գարտացինք համարները մեկնել, բայց մի կուցե ոմանք ասեն, ինչ է, որ առաքյալը ինչ եմ վախցավ, որ հոստեղը գսե, ես շատ թողով ձերքով գեցա, շատ վախով ու թողով ձերքով գեցա, ու իմ խոսքս և քարոզությունս ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, առաքյալին վախը և թողը, որ իրենց մեջ ծարայեց, այն էր, որ չլա թե ավետարանին բարձությունը փոխե, և մարդկային մտքի արդատություն եղող խոսքեր ավետարանին հետ միացնե և Կորինթացիներուն ներկայացնե։ Ադեր վախը, ինչպես մոլար վարդապետներ գնեին, անոր համար գվախնար, որ չլա թե սխալ բաներ ուսուցանեմ, այդ իմաստով գսե, վախով ու թողով ձեր մեջ գեցա։ Եվ վարի համարներն ալ հստակ է, թե առաքյալը Աստուծո զորությունով իրենց մեջ գործեց և ծարայեց։ Աստծո ծարաները պետք է այս նկատի առնեն և հիշեն, թե օրմա Աստծո առջև հաշի պիտի դան, ուրեմն այնպես ծարայելու են, որ երբ Աստծո խոսքը կներկայացնեն, մարդկային դրամփանական փիլիսոփայություններ չի ներմուծեն իրենց քարոզած ավետարանի մեջ, վախնան իրենքալ, թողան, երբ Աստուծո կծարայեն, չլա թե սխալ բանը ներկայացնեն։ Եվս որ գսե առաքյալը Թեսաղոնիկեցիս մեջ, որ գսե գներգործե ձեր մեջ, այսօր մասին խոսեցանք, ներգործե
Հունարեն բնակիրի մեջ, որ գսե էներգի դե գնշանակե շինել, մաքրել, նորոգել, երբ աստծո խոսքը գնթունինք, գշինվինք, գմաքրվինք եւ գնորոգվինք, հիանալի գործեր կտեսնե աստծո խոսքը։ 14-րդ համարը գսե. Քանզի թուք եղբայրներ նմանող եղակ աստուծո եկեղեցիներուն, որոնք Հրիաստանի մեջ են Քրիստոս Հիսուսով։ Աստուծո եկեղեցիները ըսելով գագնարգե դեղական եկեղեցիները։ Քրիստոսի եկեղեցի մեկ է, որպես մարմին, բոլոր դեղական եկեղեցիներու մեջ, ուր որ վերստին ծնած հավատացյալներ կան, այս մարմինին անդամն են, Քրիստոսի մարմինին անդամն են։ Եթե մեր քաղաքի մեջ ուր որ գտնվին, զոր օրինակ, եթե 100 հատ եկեղեցի կա, չի նշանակել թե այդ 100 եկեղեցիներն ալ Քրիստոսի մարմինին անդամներն են, հավատացյալները։ Շենքերու քարերու մասին չենք խոսիր։ Հապա այդ 100 եկեղեցիներու մեջ, որոնք վերստին ծնունդյան փորձառություն ունին, Քրիստոսի կողմ անցած են, Աստուծո համար գաբրին, աբաշխարությունով որոշած են դերոջի հետ քալել, անոնք Քրիստոսի մարմինին անդամ են։ Հետևաբար բոլոր դեղական եկեղեցիներու մեջ վերստին ծնած հավատացյալներ կան, Քրիստոսի մարմինին գագնարգե։ Եկեղեցին թուրը բաց է բոլոր մարդոց համար, ոժրակոչնալ գմտնե, քողնալ, ավազա գնալ, բորնի գնալ, շնացոնալ, թուրը բաց է, որպեսզի քան եւ Աստուծո խոսքը լսեն եւ փրկվին։ Բայց այս չի նշանակել թե բոլոր եկեղեցի հաճախողները Քրիստոսի մարմինին անդամն են։ Ուզեցի այս կետը ուշադրություն ունենք, նկատի առնենք։ Ուրեմն Քրիստոսի եկեղեցին գսե հոստեղը թուք նմանեցակ Աստուծո եկեղեցիներուն, որոնք Հրիաստանի մեջ են Քրիստոս Հիսուսով։ Քրիստոս իր եկեղեցին ձախու արավ իր արյունովը գսե արակյալը։ Եվ այս ձախու առնված այս հավատացյալները, որոնք Քրիստոսի մարմինին անդամներն են, ասոնք վեր պիտի հափշտակվին, երբ փողը հնչե մերելներ հարություն արդեն, և մենք ալ հափշտակվինք, կամ փոխվինք, ինչպես գսե արակյալը։ Հիմա այս երբ տեղի պիտի ունենա, մեզ չի հետաքրքրել, ոչ ալ ասոր վրա վիճիլը օգուտ է։ Կաղապարական թբրոց մոյակսե թե մեծ նեղութեն են, առաջ պիտի հափշտակվինք, ուրիշներ գսեն մեծ նեղության գիսուն, ուրիշներ գսեն մեծ նեղությունը պիտի անց, պիտի անցնինք այդ մեծ նեղության մեջ են, ետքը պիտի հափշտակվինք։ Ինձ համար կարևորը պատրաստ ըլլալ է։ Մեծ նեղութեն են, առաջ պիտի հափշտակվինք, կարևոր պատրաստ ըլլալն է։ Գիսուն պիտի հափշտակվին, պատրաստ ըլլալ է։ Ինչ օգուտ, եթե ես շիտակը գհավադամ, զոր օրինակ, մեծ նեղութենեն առաջ պիտի հափշտակվինք, եւ սեբեք թե այս է ճիշտը, եւ ես այդպես գհավադամ, սակայն պատրաստ չեմ, ինչ օգուտ։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, կարևորը պատրաստ ըլլալն է, երբ Հիսուս կա, մեզ իր քով առնի։ Հիսուս իր հիմնած եկեղեցի մասին բացահայտորեն Պետրոսին հետ խոսակցության ժամանակ հայտնեց, երբ Պետրոս ասավ թե Հիսուսին հարցումին պատասխանելով թե ով գսեն թե ես եմ, Պետրոսը թունես Քրիստոս գենտանի Աստծո որդին, Հիսուս Պետրոսի այս հայտարարության վրա ասավ, այս ժայրին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, ոչ թե Պետրոսի անձին վրա, հապա Պետրոսի գադարած հայդարարության վրա, որ ուղագի աստուծմեր, գսե ասիկա քեզի արյունը և մարմինը չհայտնեց, հապա հայրը աստված հայտնեց, ուրեմն այս ճշմարիտ հայդարարության հիման վրա իմ եկեղեցիս պիտի շինեմ և ոչ թե Պետրոսի անձին վրա։ Փառք կուտանք, որ այսօր ամեն ցեղը, ամեն ազգը, լեզուը, քույնը Քրիստոսի եկեղեցին պատկանողներ կան,
Եվ ասոր համար պարկ կուտանք։ Եվ ոս առակյալը գսեք Քրիստոս Հիսուսով։ Այսինքն բոլոր դեղական աստուծո եկեղեցիները իրարու միացած են Քրիստոս Հիսուսով։ Քրիստոս Հիսուսով։ Հագարակ երկրորդական անգարևոր նյութերու շուրջ անհամաձայնության Քրիստոս Հիսուսով ասոնք միացած են։ Եվ օրմը բոլոր սխալ բղդոր կաղապարներ բոլորը բիդի շտկվին, և անգեղց հավատացյալները, որոնք Քրիստոս Հիսուսի մեջ են, բոլորը իրարու հետ միասին բիդի ապրին։ Անոր համար աղոթենք բոլոր դեղական եկեղեցիներուն համար, հոնք գտնվող հավատացյալներուն համար, այնպես որ չխորինք, թե միայն մենք ենք ճիշտը, միայն մենք շիդակ կկալենք, շիդակ կկարոզենք, Աստված իր անձը առանց վգայի չթողուր երբեք։ Այնպես որ անգարևոր հարցերու շուրջ վիճիլը երբեք օգուտը չներ, մենք կոնտնենք և խոնարհությամբ դերոջ հետ գալենք, և որպես Աստուծո ծառաները բարձ ավետարանը քարոզենք և մարդիկ Հիսուսի դառնան։ Եվ գսե վասնզի թուք ալ նույն չարչարանքները գրեցիք։ Այդպես գսե։ Գսե Քրիստոս Հիսուսով վասնզի թուք ալ նույն չարչարանքները գրեցիք ձեր համազգիներեն, համազգիներեն, ինչպես անոնք ալ հրյաներեն։ Չարչարանքներ մանավանդ առաքելական շրջանին քրիստոնեական կյանքին անբաժան մեկ մասն էր չարչարանքը, դարաբանքը Քրիստոսի համար, իրենց հավատքին համար։ Քրիստոսը գնդունիս չարչարանքեն պախուշ չգա, թերևս բաշտոնը դարգը գործունցնես, առաքելական շրջանին այդպես էր։ Քրիստոսը ընդունիլ գնշանագեր չարչարանք թիմակրավել, մանավանդ եթե մեկը եպիսկոպոսի բաշտոնը ստանցներ, մահը իր աչքին առջև պիտի բերեր։ Շատ լուրջ դժվարությունների մեջ ըլլալով հավատացյալները փառավոր կյանքեր գաբրեին, դերը գփառավորեին իրենց կյանքերով, բդղադու էր անոնց կյանքը, և Աստված սկանչելի քոր ձեր գնե։ Երանի թե մենք որ խաղաղ երկիրներու մեջ գաբրինք, նվազագույնը հավատարի մլանք քրիստոնական սկզբունքներուն և նվիրումով ապրինք Հիսուսի հետ։ Եվ այսպեսով երրորդությունը թող փառավորվի մեր կյանքերու մեջ։ Տերը գամի քալ ուրբաթ պիտի շարունակենք 14-րդ համարին։ Աստուխաղությունը ծեր և ծեր ընտանիքներուն հետ ըլլա։ Ամեն։